Մարդ է ման գալի, ժողովուրդ ջան, օգնեք գտնեմ Հակոբյան Անուշավանին, ով է ճանաչում, կամ գուցե հիմա դու ինձ նայում ես, եղբայր։ Ասեմ ով է Հակոբյան Անուշավանը, Սիսիանի գնդում իրար հետ ծառայություն ենք ունեցել, հետախուզական վաշտի հրամանատարն է եղել, դե ես էլ իրա զինվորն եմ եղել։ Հիմա ման եմ գալի, օգնեք գտնենք, մի հատ տարածեք, ցավները տանեմ։ Հակոբյանը ինչ ձևի մարդ է եղել, երկու բառով այդ ամեն ինչի մասին, իմ ու իրա անցած ծառայության մասին։ Ես եղել եմ Հակոբյանի ամենավատ զինվորներից մեկը։ Իրար հետ կռիվել ենք արել, խնդիրներ ենք ունեցել, որ ասում եմ, մեր ջրերը մի առվով չէին հոսում, բայց հետո դառել եմ իր լավագույն սերժանտներից մեկը։ Այսինքն ինչ եմ ուզում ասած լինեմ, մարդ սպա է եղել, ով որ իմ համար, այն որ երբ որ ասում ենք սպա, այդ սպայի փայլուն բարձրագույն տեսակներից է։ Ճիշտ է, հիմա ինքը ծառայության մեջ չի, ավարտել է վաղուց իր ծառայությունը։ Եղբայրս, հարգանքներ քեզի, դու շատ լավ մարդ ես, շատ լավ սպա ես եղել, այնքան լավ սպա ես եղել, որ կարեցել ես քո կոպիտ ասած ամենավատ զինվորի հետ, որ խնդիրավոր իր հետ անդադ խնդիր ես ունեցել, լեզու գտնես ու լրիվ ուրիշ հարաբերություն կերտես, համ դառնա քո լավագույն սերժանտներից մեկը, համ էլ որպես մարդ գիտակցի այդ ամեն ինչը։ Հարգանքներս բոլոր զինվորներին է, բոլոր սպաներին է, իսկ Հակոբյան Անուշավանից լիքը սպաներ պիտի օրինակ վերցնեն։ Ոնց տենում եք, այդ զինվորը չի դատվել, չի կործանվել, մարդը նես չի, որ տենց մտածել է դատենք, պրծցնենք, անցնենք, ինքը այնքան գիտակից սպա է եղել, որ բանալիները գտել է, լուծումները տալու, ոնց կարելի է ցանկացած մարդու հետ, չէ որ սպան պիտի լինի նաև ավագ ընկեր, պիտի լինի նաև հոգեբան, որ կարողանա մարդու հետ աշխատի, գտնի մարդու մեջ լավագույն որակները, իսկ բոլորիս մեջ նես չի, որ մենակ վատը կա, վատն է կա, լավն է կա, պետք է կարողանաս մեջդ գտնես լավը, լավը մշակես։ Այդ ձև մասնագետ աղբեր է։ Հակոբյան Անուշավան ջան, մի հատ աղբորդ հետ կապի էլի, քեզի ահա որ շատ սեր ու հարգանք լիքը կարոտել է աղբերդ։ Այն որ կյանքը տենց երկար տարիներ է անցել, բայց քեզի չեմ մոռանում։ Կա լիքը բաներ կյանքում, որ հիշում եմ թեկուզ քո խոսքերը, որ դու ասում էիր, դու այսպես մարդ ես, այսպես տղա ես, մեռնեմ սրտիդ։ Ուրախ եմ, որ քո պես սպա եմ ունեցել։ Ժողովուրդ ջան, 2009, 10, 11, 12, այդ թվերին եղել է հետախուզական վաշտի հրամանատար Հակոբյան Անուշավանը, ով որ ճանաչում է, ով էլ որ կարա ինչ որ մի ձև օգտակար լինի, գտնենք, կապի ելնենք մեր աղբոր հետ, իմ լավ սպայի հետ, այդ կազմակերպեք, ցավները տանեմ։ Այն որ ձեր բոլորի աջակցության կարիքը կա, լավ աղբորը ուզում եմ նորից ստենամ։